Գնացինք։ Դեր սիրում ես։ Անձրևոտ օր այսօր կեր, պուպուշ, ու գնա, հեն անձրևն է գալիս է։ Տեսնում եք, չէ՞, այս ամենը։ Հասկանալի է, որ ոչ շներն են արել, ոչ կատուները։ Մարդիկ խանութից գնում են այս ամենը, խմում եւ լցնում են այստեղ։ Գնա, գնա, սիրում ես։ Գնա, կեր։ Անձրև ա, իսկ ես շտապում եմ կերակրեմ սիրուններից։ Այսօր ամբողջ օրը անձրև է գալու։ Քանի որ անձրև է գալիս, չգիտեմ որտեղ են կուչ եկել ու մտել, փորձեմ գտնել, որպեսզի կերակրեմ։ Շատ հավանական է, որ իրենց նախկին տեղը ավելի հեռուներում լինեն, այնտեղ պատսպարվելու տեղեր կան, բաց չի այսպես։ Հիմա փորձեմ գտնել, տեսնեմ որտեղ են։ Զաբելը դիմացից էր, Ավրորան հեռվից, բա որձուկն ուր Ավրորան։ Եկ, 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 քանի անձրև ա, եկեք արագ-արագ կերակրեմ, գնացեք։ Ուրա, որձուկն ուրա։ Հիմա, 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 Զաբել ջան, հասկացա։ Կերեք, սիրուններս։ Բա ուրա, որձուկը որտեղ ա, հեն։ Զաբել։ Լավ, դու մինչև որձուկը գա, ես արագ մտնեմ փիսիկների մոտ գամ։ Ավելացրեցի, լավ կերեք, որ որձուկն է գա կռիվ չանեք, մինչև մտնեմ դուրս գամ, եղավ։ Այսօր երկուսով էլ էստեղ եք, դե գնացեք։ Եկա։ Հյուրեր էին ունեցել, ամբողջը դատարկ էր։ Դե կերեք, կերեք, տեսնեմ են որձուկն ան դրսում հաչում, ասեմ պտտվի գնա։ Լավ մնացեք։ Անձրևոտ օր ա, կերեք, միտեղ մնացեք, հաջողություն։ Ասացի չէ, որձուկի հաչոցն ա, հն։ Դրսի մասն էիր, արի, արի տեսնեմ։ Վախ, դե լավ, հիմա, հիմա, հիմա քեզ էլ կերակրեմ, հասկացա, հասկացա, խելոք, վայ։ Երբ շներիցս որևէ մեկը շատ ակտիվ դեպի ինձ է մոտենում կամ հաչում, մյուսները սաստում են նրան։ Անձրև ա, կերեք, գնացեք միտեղ մտեք, սիրուններս։ Լավ հասցրեցի նրանց կերակրել ու մինչև տուն հասա արդեն անձրևը ավելի էր սաստկացել, սպասեցի ավարտվի, նոր մյուսների մոտ գնամ, որպեսզի գտնեմ կերակրեմ։ Վերջ, դե ես վազեցի արդեն լրիվ անձրևից թրջվել եմ, դուք էլ կերեք ու վազեք։ Սա, արի, արի, անձրևից հետո դուրս եկա, էս մյուս կողմը, որպեսզի կարողանամ, որովհետև անձրևին իրենք էլ չէին լինի։ Արի, արի, Սամ ջան, արի այստեղ։ Քանի անձրևը դադարել ա, կեր, Սամ ջան։ Դու կեր, ես գնամ մյուսներին էլ կերակրեմ։ Առավոտյան մի պահ անձրև եկավ, հետո մի պահ դադարեց, հասցրեցի գործարանի տարածքի կենդանիներից կերակրել ու հորդառատ անձրևը բռնեց, քանի որ նրանք այստեղ նստած չէին լինի, սպասեցի, նորից դադարել ա անձրևը։ Արջուկ, արի, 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 հենա, նստած են այնտեղ, հեսա կգան։ Նոր եկա, որ իրենց կերակրեմ։ Արի, արի, եկեք թրջվածներս։ Ույ, ողկուտիկ։ Արի, արջուկ, բա մնացածն ուր են։ Եկեք լավ, իջնենք ձեզ կերակրեմ, ինչ է։ Լավ ես։ Անձրևը լավ ա, ոտքիդ կեղտերը մաքրել ա, ջուկ։ Եկեք, ջուկ։ Ինչի բարկացար իրա վրա, ինքը ուղղակի այդպես ինձ բարևում ա, օրեն որ ես մյուսին տալիս եմ, նա սկսում ա այսպես հաչալով թռվռալ իմ շուրջը, և մյուս կենդանիներս իրա վրա են բարկանում, թե մտածում են իմ վրա է հաչում։ Հա, դե երևում ա, չէ՞, հույլը ինչ վիճակում ա։ Դե, էս լողացել ես, հա, մազերդ բիզ-բիզ ա կանգնել։ Բա շամպուն չկա, սիրուն ջան։ Էհ, հումոր եմ փորձում անել, որպեսզի չերևա նրանց ավելի վատ վիճակը։ Ջրի ամանները երկու-երկու էի բերում, մի հատն արդեն ներսի հատվածում պահած ունեի։ Ամեն դեպքում ոչ մի կապ չունի, որ անձրև ա, ջուրը միշտ ապահովում եմ։ Կերեք, կերեք, տեսնենք այն մնացածը անձրևից հետո դեռ դուրս չեն եկել, հա։ Աղկոտիկին տեսեք։ Սետկայից այն կողմ, հետևի մասը բաց ա այս սետկայի, իրանք մտնում են այս բոստանա։ Ես գիտեի փակ ա, այնինչ պարզվում ա հետևի մասում բաց ա այս հատվածը, և նրանք մտնում են այստեղ։ Վախկոտիկ, արի, արի, պտտվի, արի, պտտվի, սիրունս, պտտվի, արի։ Սպիտակը բանն էլ են այդտեղ, իրանց է կանչի, վերցրու եկեք։ Ես գնացել հեռուներում վախկոտիկին եմ ման գալիս, Իսկ ինքը այս կողմերով պտտվել, այն շենքի կողմով եկե ուտում ա։ Հա, արջուկ, դու կերար վերջացրի, թողել ես վախկոտիկը եկել ա ուտում ա, արի գնանք իրան էլ կեր տամ։ Այ վախկոտիկ, այստեղից ուրեմն դուրս ա եկել, շենքի հետևով պտտվել ա, եկել ա։ Պայման։ Տեսեք ինչ արագ-արագ, արագ-արագ եկե ուտում ա։ Վայ, վախկոտիկ, ուրեմն ես գամ քո հետևից հասնեմ չոլերը, դու պտտվես գաս էստեղ ուտես։ Հիմա լավ, հիմա ես քեզ կերակրեմ։ Կեր, կեր, վախկոտիկս։ Մնաց սպիտակն ու սևուկը։ Կարծում եմ կգան կուտեն, անձրևը ոնց որ թե էլ չի գա, կթողնեմ կերն էստեղ, անպայման կգան և կուտեն։ Պուպուշն ես։ Մտենկո։ Կեր։ Որ կանչում եմ, միանգամից արի, էլի գժուկ։ Դե լավ, տեսա, արի։ Ասում է, չէ, ոչ մի կապ չունի անձրևը, տեսեք, գնացել են իմ լցրած ջուրն են խմում։ Արջուկը կերել ա, նստել մեջտեղը հսկում ա, վախկոտիկները ուտում են, ջուր են խմում։ Այդպես։ Ոնց է, ոնց սովորեցիր ինձ։ Պուշս։ Դե նրանք կռիվ չեն անում, միշտ միասին են։ Դուք կերեք, ես գնամ տեսնեմ ավտոտնակի մոտ ովքեր կան։ Դե գնացի արջուկ ջան, սպիտակին, սևուկին կասես գան ուտեն, լավ, իրենց համար կեր մնալու է։ Հաջողություն։ Էդ ինչեր ես անում, այ գիշ, մեջքի վրա կռուկներ ա գործում, կշտացել ա, գնել ուտի, էստեղ էլ կա, էն կողմն էլ կա, բավականաչափ սպիտակի ու սևուկի բաժինը անպայման կա։ Հաջողություն, սիրուններս։ Դու գնացիր արդեն, հա, քո կողմերը, վախկոտ։ Դե լավ, դե տես, ոնց կուզես։ Ու երբ հեռանում էի, տեսնեմ, Սևուկ վազելով եկավ իր արջուկին, ողջունեց, գնա, գնա, Սևուկ, այնտեղ չոր կեր կա, պուպուշ, գնա, գնա կեր, գնա։ Հա, հա, Սևուկ, գնա կեր, քո համար կերը թողել եմ, գնա սիրունս, վախկոտ։ Պես որ Սևուկն էլ եկավ, ուտում ա, շուտով կարծում եմ նաև սպիտակը կգա, կբավականացնի դա և Սևուկին, և սպիտակին։ Գնացիր, լավ, դե գնա, Արևի։ Դու էլ ես գնում, հա, գնա, գնա, վախկոտ։ Դե արջուկ, սպասես մինչև սպիտակն է գա ուտի, նոր եղավ։ Էդ ինչ ա եղել, լավ կեր, վերք ա եղել։ Այ։ Լավ կեր, ձեռքերիդ էլ կանչ։ Փիս, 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 փիս։ Էլ եկեք, եկեք տեսնեմ, եկեք, եկեք, արի, արի սիրունս։ Արի, արի կեր տամ։ Կերերը հարմարացրել եմ փիսիկներին, հիմա իրանց կտանեմ, նրանք կուտեն։ Հա, սիրուն, ոնց ես, ինչ կա, լավ ես։ Աչքով ես անում, դե արի։ Կեր, քո սիրածն ա։ Նորը չէր ուտում սիրուն, այդքան հավեսով մի քանի հատիկ, իսկ սա հանգիստ կուտի, դե կեր պուպուշս։ Հա, դու էլ եկել ես էստեղ, իսկ դու ինչ ես հեռուն նստել, արի, տես, երկու տեղ եմ լցրել, որ դուք էլ ուտեք։ Արի, արի կեր պուպուշ, մի վախեցի։ Փոխվեցին, սիրունիկը գնաց Գամփրի կերն ուտելու, Գամփրն եկավ սիրունիկի, դե Փիսոն էլ տեղավորվեց հետևի մասում։ Մի խոսքով դուք կերեք, ես գնամ, կարծես թե օրը փոխվեց ու արդեն արև է դուրս եկել։ Եղավ։ Գժում։ Սա էլ թող մնա, եթե իրենք կշտանան, սոված շներ շուտով կգան ու անպայման կուտեն։ Աչքիս Սամը երևի այստեղ ինչ-որ բաներ ա թողել, հա, այս շները եկել են։ Եկեք հələ, եկեք տեսնեմ այս կողմը։ Խանութից այս կողմ եկեք, ես ձեզ մի քիչ կեր տամ ու աննկատ անցնեմ։